Ծառուկյանի թեման։ Քարոզարշավի ընթացքում դուք Ծառուկյանին ուղղված հետևյալ խոսքերն եք ասում. գլուխդ պատին կտաս, սաղին չոկացնելու բերելու ենք պատասխանատվության, Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել ա, ես քեզ ասում եմ։ Եվ ձեր այս հայտարարությունից, հրապարակային սպառնալիքից հետո մենք տեսնում ենք, որ ԱԱՑ-ականները գնում են կանգնած, ոչինչ չանող, ժպտացող Գագիկ Ծառուկյանին, թևերից բռնում են եւ գցում են հատակին։ Սրանով դուք ինչ ուղերձ եք փոխանցում հանրությանը, մյուս անձանց, ինչ եք ուզում դուք սրանով ասել, որովհետեւ մեր տեղեկություններով այդ տեսարանը եղել է այն ժամանակ, երբ որ ԱԱՑ-ն մտել է Ծառուկյանի առանձնատուն, իսկ ձերբակալումը եղել է դրանից 12 ժամ անց։ Եթե դա ձերբակալման բուն պրոցեսը չէր, ապա այդ տեսարանը ինչ էր բեմադրվում, սրա ուղերձը, մեսիջը հանրությանը ո՞րն է, պարոն վարչապետ։ Եւ Ծառուկյանի կենդանիների այդ թեման 2000-ականներից, եթե չեմ սխալվում, մամուլում շրջանառվում է, բայց գոնե ձեր իշխանության օրոք դա հայտնի էր 2020 թվականից, երբ որ ԱԱՑ-ն ընտրակաշառքի գործով մտավ, կադրեր հրապարակվեցին, նաև այդ խրտվիլակներից, կենդանաբանական այգուց։ Ավելին, 2024 թվականին մի բլոգեր միլիոնանոց լսարանով մտավ, այդ ամեն ինչը նկարահանեց։ Քննչական կոմիտեն քրեական վարույթ հարուցեց, բայց հետո գործը տեղից չէր շարժվում, ինչքան հարցնում էինք, ասում էին զարգացումներ չկան։ Եվ հիմա այսպիսի կարծիքներ կան, քննադատություններ ձեզ ուղղված, պարոն վարչապետ, որ գիտեիք, չէիք դա օգտագործում եւ պահում էիք որպես մահակ ընդդիմախոսների, ընդդիմադիրների նկատմամբ եւ քաղաքական նպատակահարմարությամբ պայմանավորված դա օգտագործում եք։ Ինչպես կմեկնաբանեք այս ամենը։ Բանեմ հետեւյալ կերպ, որ ինչպես ասել եմ, 8 տարի մենք ստիպված ենք եղել պայքարել այդ թվում դատաիրավական մաֆիայի դեմ, եւ այն մարդիկ, ովքեր չեն ենթարկվել, եւ այդ գործերը, որոնք պատշաճ ընթացք չեն ստացել, պատշաճ ընթացք չեն ստացել, այդ թվում հանցավոր պայմանավորվածությունների պատճառով, եւ մարդիկ շարունակել են իրենց արտոնյալ զգալ, եւ դատաիրավական համակարգը այդ թվում նորմալ չի գործել։ Հիմա Հայաստանի ժողովրդի եւ կառավարության ակնկալիքն է, որ դատաիրավական համակարգը նորմալ գործի, որպեսզի դա նաև նրա մասին է խոսում, որ մինչև հարցերը չեն հասնում համաժողովրդական քաղաքական մակարդակի, ինչ որ խնդիրներ շարունակում են տենց տեղապտույտի վիճակում հայտնվել։ Օրինակ, ասում են, որ քաղաքական հետապնդում, ես ասում եմ, որ ընդհակառակը տեղի է ունեցել մինչև վերջերս քաղաքական չհետապնդում, որովհետև այդ թվում պետական համակարգում գործող շոշափուկները նախորդ քաղաքական իշխանությունների պրոտեկցիոն պայմաններ են ստեղծել շատերի համար։ Եւ դրա վերջը պետք է տրվի, եւ դրա վերջը պետք է տրվի այդ թվում ժողովրդի տված մանդատով։ Կներեք, իսկ առաջին հարցի հետ կապված։ Երկու հարցի հետ կապված է։